Բայլուզ մեզ շատ սիրելի հերոսադիտողներին, ամառը արդեն գարնանից վերցրել է իր էստաֆետը եւ մտել է լիազորությունների մեջ եւ կարող ենք արդեն ամառային ողջույններ ջերմ եւ տակ ողջույններ հղել ձեզ բոլորին։ Բայլուզ։ Բայլուզ, հարգելի հերոսադիտողներ, եթերում ված սենյակն է, ինչպես տեսնում եք, այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատելու են Էդգարը եւ Արփինեն։ Բայլուզ եւ Վարի առավոտ, հարգելիներս։ Ինձ թվում է մեր կյանքը շատ կիսատ կլիներ, եթե արվեստը չլիներ մեր կյանքում։ Իսկ հատկապես իմ եւ քո համար բառացիորեն կիսատներ։ Այո, բառացիորեն եւ այսօր հարգելի հեռուստատիտողներ, մենք ընտրել ենք արվեստի թատրոն ճյուղը եւ փորձելու ենք հետաքրքիրը մատուցել ձեզ թատրոնի մասին։ Առաջին բաժնում ձեզ ենք ներկայացնելու այնպիսի թատրոններ, հնագույն թատրոններ, որտեղ կարելի է այցելել նաեւ այսօր։ Նյու Յորքի Բրոդվեյ, Մոսկվայի Մեծ թատրոնը, Միլանի Լա Սկալա թատրոնները, սրանք այն թատրոններն են, որ աշխարի գրեթե բոլոր անկյուններում նրանց մասին լսել են։ Սակայն կան նաև այնպիսի թատրոններ, որոնք ժամանակին հասել են իրենց հաջողության գագաթնակետին եւ այսօր մոռացվել են։ Այսօր մենք փորձելու ենք հենց այդ մոռացված թատրոնների մասին խոսել եւ այսպիսով առաջինը CD թատրոնն է։ Թուրքիայի հարավում է գտնվում հռոմեական Սիդ քաղաքի ավերակները, բավականին լավ վիճակում են գտնվում եւ նրանց մեջ գործում է տաճարը եւ թատրոնը։ Հաջորդ հորիզոնական հռոմեական թատրոն Բոսրամ ժամանակակից Սիրիայի տարածքում գտնվող Բոսրա քաղաքը հիշատակում է դեռևս մեր ցարկությունից առաջ 14-րդ դարի եգիպտական հիերոգլիֆներում։ Այո, երրորդ հորիզոնականում Դելֆիան թատրոնն է, որը գտնվում է, թատրոնը կառուցվել է մեծ բլրի վրա, որն ի դրաշնորիվ հանդիսատեսին մատուցում է գեղեցիկ բնակպատկեր։ Հռոմը հարուստ է եղել իր թատերական մշակույթով եւ հաջորդը նույնպես գտնվում է Հռոմում, Ամանում։ 5-րդ հորիզոնականում հունական թատրոնն է գտնվում, որի անվանումն է Թաուրմինայում։ Սիցիլիայում է գտնվում այս հունական գաղութում թատրոնը, որը կառուցվել է ՄԹԱ 2-րդ դարում եւ ՄԹԱ 2-րդ դարից մինչեւ հիմա այն պահպանվում է։ Մերի դեմ նույնպես պահպանվում է թատերական մշակույթը եւ այնտեղ նույնպես կա հնագույն թատրոն։ 7-րդ հորիզոնականում Դիոնիսոսի թատրոնն է, աշխարում ամենահինն է համարվում այս թատրոնը։ Այո, որովհետեւ մեզ արդեն թատերական պատմությունից հայտնի է, որ հենց Դիոնիսյան ծիսակատարությունների ժամանակ սկիզբ առավ թատրոնը։ Հռոմեական թատրոն Օրանժում այն կառուցվել է Օգոստոս Կայսեր կողմից։ 9-րդ հորիզոնականում հարգելիներս թատրոն Էպիդավրում, այն հին աշխարհում առավել հայտնի է, իսկ այժմ այդ հին թատրոններից ամենալավ պահպանված թատրոնն է։ Եվ այսպիսով, հարգելի հեռուստատիտողներ, այս բաժնի համար նախատեսել էինք այսքանը, գրելսում են գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև վերադառնում ենք տաղավար։ Բայլուզ եւ Վարի առավոտ ենք ասում բոլոր այն հեռուստատիտողներին, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինից, մարզայինին բաց սենյակից ես ասում ենք Բայլուզ եւ Վարի առավոտ։ Հիշեցնենք նաեւ, որ մեզ կարող եք դիտել on-line հարթակներում 3w.fortunatv.am եւ YouTube-յան մեր կայքերում Ֆորտունա Մեկ TV։ Եվ այս բաժնում ինչ ենք ներկայացնելու, Էդգար։ Այս բաժնում սիրելիս ներկայացնում ենք հետարքիր թատրոններ աշխարի բոլոր ծագերում գտնվող եւ ձեզ նույնպես խորհուրդ կտայենք մի փոքր ավելի ինտեգրվել թատրական մշակութային կյանքին, որովհետեւ թատրոնը իսկապես հրաշալի արվեստ է եւ հատկապես մեր քաղաքը ունի ներկայացումներ, որոնք Հայաստանում լավագույնն են ճանաչվում։ Այսինքն նույնպես այս առումով պակասի խնդիր չկա։ Ամենի Վիրջենիա նահանգում գոյություն ունի մի շատ հետաքրքիր թատրոն, Barser Theater Arnov, այստեղ հատոր մտնելու համար ոչ թե ձեզ հարկավոր է գումարով գնալ, այլ ինչ-որ բանջարեղ են, ձվեր, բազուկ, գազար, ինչ-որ բաներ տանում եք ձեզ հետ եւ համարժեք թատրոնի տոմսին կարող եք վճարել եւ մտնել եւ հավանաբար դերասաններն էլ վճարում են այս մթերքին։ Երկրորդ հետաքրքիր փաստը, որ մեզ է ներկայացվել թատրոնների մասին, հետևյալն է. Հին հռոմեացիները սիրում էին արյունալի տեսարաններ ոչ միայն գլադիատորական մարտերում, այլ հենց ներկայացումների ժամանակ, եւ եթե կար այնպիսի կերպար, որը վերջում մահանում էր, ապա շատ հավանական էր, որ այդ դերասանը վերջում իսկապես կընթարկվի մահապատժի եւ նրան սպանում էին հենց ներկայացման ժամանակ։ Այնպես որ երևի այն ժամանակ ինչ որ մեր բախտը ինչ արում վերել է, որ չի կարող այդ ժամանակներում։ Շատ լուրջ է եղել դերասան դառնալ եւ դա ասենք կյանքի ու մահվանց է եղել։ Աշխարհում տիկնիկային թատրոնի ամենաօրիգինալ եւ հետաքրքիր սիմվոլը Մոսկվայի Օբրուսովայ անվան տիկնիկային թատրոնն է եւ այդտեղ պատին կա ժամացույց, որտեղ ամեն թվի մոտ կա տուփ տուն, այսպես ասած, եւ ամեն ժամ, այն երբ որ գալիս է ժամը 2-ը, 2-ի մոտ մի դռնակ է բացվում եւ դուրս է գալիս մի հեքիաթային կերպար եւ
ողջունում է Վասադու Լիվագարոդի երաժշտության ներքո եւ օրվա մեջ երկու անգամ բոլոր այդ հերոսներ դուս են գալիս կեսգիշերին եւ կեսօրին։ Այո, 4-րդ հետաքրքիր փաստը հետևյալն է. Ֆինիտա լա կոմեդիա արտահայտությունը, որը շատ հայտնի է, եկել է դեռևս հին Հռոմից։ Այդ ժամանակ բոլոր ներկայացումներն ավարտվում էին հենց այս խոսքերով եւ այնուհետեւ դա դարձավ սովորույթ եւ ասում են կոմեդիաների վերջում։ Ֆինիտա լա կոմեդիա։ Այո, եւ քիչ առաջ ասում էինք վտանգավորության մասին, թատրոնում խաղալու եւ հենց ֆիլմ Մակեդոնացուն սպանել են ներկայացման ժամանակ։ Այո, ահա, թե ինչ էր կատարվել։ 6-րդը հետեւյալն է. Օդեսայի գերեզմանատանը թաղված է դերասան Միտրոֆանովը, ում գերեզմանակարի վրա գրված է հետեւյալ խոսքերը. Շատ անգամ եմ խաղացել հանգուցյալի դերեր, բայց ես ոչ մի անգամ այն այսպես վարպետորեն չեմ խաղացել։ Հռոմեացի դրամատուրգ Լևի Անդրոնիկը խաղում էր իր բոլոր ողբերգությունների գլխավոր դերերը, իհարկե այս առումով մի քիչ մենաշրային կոռուպցիոն հանգաման կար, ասում ես եմ գրել, ես է պետք է խաղամ, բայց այնպես է պատում եւ շատ էր ապրել, այսպես վերապրում, անդադ իր դերը խաղում, իր գրած դերերը, եւ մի օր նրա ձայնը կտրվում է, ինչպես հիմա փոքրինչ կտրված է իմ ձայնը, բայց նա գտնում է ելքը եւ դերասաններից մեկին խնդրում է կուլիսներից իր փոխարեն երկել, արտասանել, ինքը պարզապես բյալյանը բացափակում է եւ սա էլ համարվում է, ասում են, երևի թե սա առաջին ֆանագրաման է։ Այո, հաստատ առաջին ֆանագրաման է, որովհետեւ դրանից առաջ երևի թե ոչ մեկի մտքով էլ չի անցել։ 8-րդ հորիզոնականում հետեւյալն է. Իտալացի կոմիկ Բիանկոննելին մի անգամ որոշում է հանդիսատեսին ներկայացնել ծիծաղելի խաղ շշի միջոցով եւ տապալվում է շիշ, նշանակում է ֆիասկո, որը նշանակում է իտալերենով շիշ։ Սկզբից այնուհետեւ այդ ֆիասկո բառը ստանում է դերասանական ձախողում նշանակությունը, այնուհետև անհաջողություն ձախողում ընդհանրապես։ Այսինքն անգամ այսպես ասած բարեր էին ստեղծում դերասանները իրենց խաղով, իրենց խաղով, այո, բարը փոխում էր իր նշանակությունը։ Ահա։ Հռոմեական մանջախաղի ներկայացումների ժամանակ նաև իրենց վաստակությունն էին ունենում հետերաները եւ թափանցիկ զգեստներով եւ գալիս էր ներկայացման մի հատված, որտեղ այդ թափանցիկ զգեստներն էլ են իրենց վրայից ընկնում եւ պարոններից մեկը այդ ժամանակ Ֆեոդորան էր եւ Ուստինոս Կայսրը ներկայացման ժամանակ տեսավ եւ երևի թե դիմացավ գայթակղությանը եւ ամուսնացավ հենց այդ Ֆեոդորայի հետ։ Այո։ 10-րդ հորիզոնականը եւ վերջինը հետեւյալն է հարգելիները. Սիցիլիայում շատ հետաքրքիր ավանդույթ է պահպանվում մինչեւ այսօր։ Մեզ բոլորիս հայտնի է, որ հին ժամանակներում ներկայացումները տևել են անգամ 1 տարի եւ այցավարությունը կա նաեւ այժմ Սիցիլիայում, որտեղ տևում են 8 ամիս, ներկայացումները կարող են տևել 8 ամիս։ Իհարկե ցերեկային ժամերին հանդիսատեսը դերասանները կարող են զբաղվել իրենց առօրյա կենցաղային գործերով, իսկ երեկոյան գալիս են թատրոն եւ շարունակվում է այն նույն սյուժեն, ինչ որ թողել են հաջորդ օրվա ընթացքում եւ այդ ամեն ինչը ֆինալը, այսպես ասած, կատարվում է 8 ամիս։ Սերիալային տարբերակով։ Այո, սերիալային տարբերակով։ Իսկ մը շատ իսկապես հետաքրքիր կլինի։ Այո, անշուշտ ամեն անգամ մարդիկ իրենց հողագործությունը կամ անաստնապահությունը այսպես ավարտելով այսօր պետք է գնանք հաջորդ սերիան տեսնենք եւ գնում են եւ շատ տարբեր ինտրիգա։ Դերասանների համար էլ հետաքրքիր կլինի, քանի որ իրենց համար կեղծ մի ուրիշ կյանք էլ ստեղծած կլինեն, որը ամեն երեկո խաղալու են։ Անշուշտ, անշուշտ։ Այո, իսկապես աստված տա մի օր հայտնվենք Սիցիլիայում եւ դիտենք այդպիսի հետաքրքիր ներկայացումներ 1 տարի անց կամ 8 ամիս անց։ Եվ այսօր հարգելիներս շարժվում ենք առաջ վարձահարդարական տեսահոլովակ այժմ մեր եթերում։ Սիրելի հեռուստատեսողներ, շարունակում ենք թատրոնի թեման եւ խոսելով թատրոնից չեն կարող չխոսել Շեքսպիրից, ով համարվում է արքա բոլոր դրամատուրգների մեջ եւ ամենաշատ ընթերցված դրամատուրգն է, ամենահայտնի եւ իսկապես կարելի է երկար կարդալ, խոսել, քանի որ իսկապես շատ խորը դրամատուրգ է Շեքսպիրը։ Նա մահացել է 52 տարեկան հասակում, հայտնի է, որ ծնվել է 1564 թվականի ապրիլին եւ մահացել 1616 թվականի ապրիլի 23-ին։ Սովորաբար նրանք մկրտվում են 3 օր հետո եւ նա մկրտվել է ապրիլի 26-ին։ Այդ հաշարկով նա ծնվել է ապրիլի 23-ին, այսինքն ուղի 52 տարեկանում իր ծննդյան օրն է փաստորեն մահացել։ Այսօր համակում է Սուրբ Գևորգի ծննդյան օրվա հետ, հետաքրիր է, որ մեծ անգլիացի գրողի կյանքում այսչափ սերտ համակում կա Անգլիայի գլխավոր սրբի հետ։ Այո, մենք առանձնահատուկ շնորհակալություն պետք է հայտնենք Շեքսպիրին իր գրվածքների համար, քանի որ հենց մեր Վանաձորի թատրոնը Շեքսպիրի պիեսների հիման վրա ունեցել է եւ ունի շատ լավ ներկայացումներ, այո։
Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, Շեքսպիրը ծնվել է բազմազավակ ընտանիքում, նրանք եղել են 7 եղբայր եւ 1 քույր։ Եվ այսպիսով եղբայրներն են Ջոնը, Գիլբերտը, Ջոն II-ը, Աննը, Ռիչարդը, Էդմանդը եւ նրանց քույրը Մարգարետը։ Շեքսպիրը ո՞ր երրորդն էր։ Շեքսպիրը չի ասվում ո՞ր երրորդն է։ Այո։ Ամեն դեպքում Շեքսպիրը կարող էր 7-րդը լինել, հետևաբար այստեղից մի ընդհանրություն պետք է անենք, որ պետք է երկու երեխա բավարարվել, գուցե 7 երեխան ալի 7-րդ հենց Շեքսպիրի երրորդն է։ Երրորդ։ Ահա, դες շատերը բավարարում են երկուսով։ Գոնե 3-ը պետք է ունենալ։ Շեքսպիրն ուսուցավ Anne Hathaway-ի հետ, երբ 17 տարեկան էր, 17 տարեկան էր, իսկ կինը նրա 26 տարեկան էր, եւ կինը արդեն հղի էր, երբ որ ամուսնացան, եւ ամուսնությունից 6 ամիս անց արդեն ծնվեց նրանց առաջնեկը։ Այո, Շեքսպիրը եւ Anne Hathaway-ը 3 երեխա ունեն եւ միայն մի զավակ Hamnet-ը, ով մահացել է 1596 թվականին, այնուհետեւ երկու դուստրը Սուսաննան եւ Ջուդիֆը, նրանցից միայն Սուսաննան է, որ ունեցել է ժառանգ, Էլիզաբեթը, որն էլ մահացել է առանց ժառանգ թողնելու, եւ սրանից հետեւություն, որ Շեքսպիրը ժառանգներ ունի։ Այո։ Ամեն դեպքում Շեքսպիրան երջանիկներից է ու գնահատվել է իր կյանքի օրոք եւ կարողացել է հարստություն ձեռք բերել։ Շատ կոմպոզիտորներ մահացել են չքավորության մեջ, բայց նա հարուստ էր եւ շատ նվիրատություններ է արել, հիմնականում իր ունեցածը կտակել է իր դստերը Սուսաննային եւ նաեւ մի փոքր բան կտակել է կնոջը, կնոջս եմ թողնում իմ երկրորդ լավագույն մահճակալը անկողնու սպիտակ իղենի հետ միասին։ Այո, շատ մեծ ժառանգություն է թողել։ Եվ այսպես հարգելիներս 6-րդ հետաքրքիր փաստը հետեւյալն է. Շեքսպիրի մարմինը թաղված է Ստրատֆորդի Սուրբ Երրորդություն եկեղեցում, նա անիծել է այն մարդուն, ով կհամարձակվի տեղափոխել իր աճյուն եւ հենց իր տապանաքարի վրա գրված են հետեւյալ խոսքերը, որոնք ինձ սիրով կընթերցեմ։ Իմ լավ ընկեր Հանուն Հիսուսի, մոռացիր այստեղի հողը փորելու մասին։ Օրհնվեն այն մարդիկ, ովքեր հանգիստ կթողնեն այս քարերը եւ թողանիցվեն նրանք, ովքեր կտեղափոխեն իմ ոսկորները։ Ահա, այսպիսի տողեր են գրած նրա շիրմակ տապանաքարի վրա եւ քանի որ այդ սովորությունը եղել է եւ կա, որ մարմինները պետք է տեղափոխեն, չէ՞, ու անտեղը ազատ լինելու համար, ինչևից է Շեքսպիրի աճյունին ոչ ոք չի համարձակվել ձեռք դար հենց այս գրվածքի պատճառով։ Եվ հետարքի է, որ այդքան արժեքավոր եղել է հենց այդ հողը, որ այդքան փափագելի անիծելի, որքան է տանողին կամ չտանողին։ Շեքսպիրի մոր կողմից բարեկամներից մեկը Ուլյամ Արդենը ձերբակալվել է Էլիզաբետ I-ին թագու դեմ դավադրություն կազմակերպելու մեղադրանքով, կանալավորվել է Լոնդոնի աշտարակում, ապա ՄԱՊԺ-ի ենթարկվել։ Իր ամբողջ կյանքի ընթացքում հարգելիներս Շեքսպիրը գրել է 37 պիես եւ 154 սոնետ, եւ եթե այս ամենն ինչ հաշվարկների վերածենք, ապա պարզ է դառնում, որ մեկ տարվա ընթացքում նա գրել է 1.5 պիես, նրա վերջին պիեսը գրվել է 1613 թվականին 49 տարեկան հասակում երկու վերոնացի ազնվականները, այսպես է վերնագիրը, եւ ասվում է, որ նա ոչ միայն որպես գրող է փայլել, այլ նաեւ որպես ընտանիքի անդամ, հասարակական գործիչ եւ զբաղվել է նաեւ բիզնեսով։ Բայց բացի դա շատերը չգիտեն, որ նա եղել է նաև դերասան, այո, ոչ միայն հրաշալի դրամատուրգ, ինչպես նշեցի, բիզնեսմեն, բայց նաև դերասան է եղել, եւ ոչ միայն իր գրվածքներով նախացել, այլ նաև ուրիշ հեղինակների, հիմնականում խաղացել է Էլիզաբետ I-ին թագուհու օրոք նրա թագավորական թատրոնում, եւ հետո արդեն Ջեյմս 1-ի համար, ով հովանավորում էր նրան եւ վարձատրում էր։ Այո, իսկապես նա մասնագիտությամբ եղել է դերասան, ասվում է, որ նա սակայն մեծ դերեր չի խաղացել, ինչու, քանի որ շատ զբաղված է եղել, այդ իսկ պատճառով խաղացել է փոքր դերեր, քանի որ գիտենք նաև, որ ղեկավարում էր թատրոնը, սակայն այսպիսի մի փաստ կա, որ նա խաղացել է ուրվականի դերը Համլետում եւ Ադամին դերը ինչպես կուզեք պիեսում։ Էլիզաբետյան շրջանի գրողները սովորաբար համագործակցում էին իրար հետ, այո, մենք շատ գործեր կա, որ ասում ենք սա Շեքսպիրն է, բայց շատերը օգնել են Շեքսպիրին եւ իմչարից շատերը լինել օգնել է հենց Շեքսպիրը։ Օրինակ Տիմոն Աթենացի պիեսը Թոմա Միդլթոնի հետ համագործակցության արդյունքում է ծնվել, Պերիկլեսը Ջորջ Վիլքինսի հետ համագործակցության, իսկ Վերոնացի երկու ազնվականները Ջոն Քոլեչերի հետ համագործակցության արդյունքեր։ Այո, նրանք իրար օգնում էին, որպեսզի չհոգնեին եւ միասին ստեղծում էին պիեսներ։ Շեքսպիրի Գլոբուս թատրոնը վերջնականապես այրվել է 1613 թվականի հունիսի 29-ին, երբ որ այնտեղ Հենրի 6-րդ պիեսի բեմադրությունն է եղել։ Այսինքն նա մահվան ժամանակներ եղել, գուցե հենց Շեքսպիրն է ասում, ես մահանալու եմ, գնալու եմ, ինձ հետո թե քուչ եղել եւ այրել է թատրոնը։ Եվ բեմադրության ժամանակ հարմարացրել է պահը։ Ահա։
Շեքսպիրը անգլեն լեզով գրված երկրորդ ամենամեջբերվող հեղինակն է Աստվածաշնչյան հեղինակներից հետո։ Այսինքն, հաճախ խոսակցության մեջ ասում ենք, այսինքն մեկ ինչ-որ բան է ասել, հիմնականում առաջին տեղը Աստվածաշնչից են մեջբերում նրանում և երկրորդը ենթադրենք աշխարհը բեմ է, մարդիկ դերասաններ, սա իհարկե Շեքսպիրի հայտնի մտքերից է, այսպես կա շատ մտքեր մեջբերում են հենց Շեքսպիրից։ Այո, իսկ այժմ սիրելի հեռուստադիտողներ, էստաֆետը հանձնում ենք մեր գործընկերուհի Անիին, տեսանյութ Անիի կողմից։ Բարի լույս եւ բարի առավոտ ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Մեր գործընկերուհի Գայանեն նույնպես մեզ նոր է միացել եւ նրան նույնպես ասում ենք բարի լույս։ Բարի լույս Գանե ջան։ Բարի լույս Էդգար ջան։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Հիասքանչ։ Ամառային։ Այո, ամառային հիասքանչ գունագեղ։ Այո։ Եվ այսօրվա մեր թեման շատ հետաքրքիր թեմա էր, որը որ ինձ թվում է շատ հարազատ էր, հատկապես երեքիս համար։ Այո։ Եվ ինչ հետաքրքիր նյութ ես դու պատրաստել թատրոնի հետ կապված։ Կարծում եմ շատերս գիտենք գլոբուսի մասին, որը այսպես ասած ասում են Շեքսպիրի թատրոն։ Սակայն պետք է ասել, որ Շեքսպիրը չի այն հիմնադրել, 1599 թվականին հիմնադրվել է այս թատրոնի կառույցը, եւ հարամաչելի թատրոն էր այն ընդհանրապես։ Ծախում ժողնակում է հիմա։ Այո, այո, նա եղել է այնտեղ դրամատուրգ, նաև խաղացել է, բայց պետք է նշել, որ այդ թվականին է հիմնադրվել, սակայն դրանից առաջ 21 տարով թույլ են տվել, որպեսի վարձակալ են տվյալ տարածքը, սակայն այնպես է ստացվում, որ 21 տարի անց թատրոնի շենքի այդ վարձույթը թանկացնում են իհարկե, եւ վերջիվերջո Բերբեջը մաս առ մաս վերցնում է թատրոնի բոլոր մասերը, բարի նա համարվել է հենց կառուցողը, եւ վերցրել է այդ բոլոր մասերը թատրոնի, եւ Թեմզայի մոտ է տեղափոխել ամբողջ թատրոնական այդ կառույցը, պատկերացնում եք, մեծածավալ գործողություն է, աշխատանք է կատարել 1613 թվականին, երբ որ Հենրիկ 8-րդը ներկայացումն էին բեմադրում, պիեսներին բեմադրում, այդ ժամանակ բեմադրության ընթացքում ամբողջ թատրոնը հրդեհվել է ցավոք։ Եվ մեկ տարի անց, ինչքան էլ որ զարմանալի է, այն վերականգնել են, եւ քանի որ այն ժամանակ փայտից էին կառուցել, այս անգամ քարից են կառուցում, սակայն երկ խոզուկների պատմությունը պետք է քարից ունեցի երկար։ Այո, բայց չէ, դա չի վերաբերում, կարծում եմ գլոբուս թատրոնին, որովհետեւ 30 տարի անց ցավոք այդ շենքը կրկին քանդվում է։ Այո, հիմա, այո, բայց քանի որ կարծում եմ, որ այս հիմիկվա տեսքը, որ կա ինֆորմացիա ունես, հիմիկվա տեսքը, որ կա, երբ որ թվականից այդպես կառուցվել։ Արդեն դրանից հետո է կառուցվել։ Երկրորդ թվականից հետո։ Այո, բայց միշտ եղել է նույն ձևաչափի մեջ, այսինքն ձվաձև է եղել եւ իհարկե փայտից է եղել։ Իսկ հիմա նույնպես պահպանվում է այդ կառույցը, սակայն այն իհարկե միշտ վերականգնողական աշխատանքների է ենթարկվում, վերջերս նույնպես կրկին վերականգնել են եւ ավելի շքեղ ու գեղեցիկ տեսք է ստացել, ավելի արդիական մոտեցումներ են տվել դրան, սակայն պահպանելով իհարկե իր դասական նախկին տեսքը։ Եվ պետք է նշել, որ բեմը կառուցված է հիմնականում կլոր, եւ այնտեղ վերնաբեմ կա, որտեղ խոսում են դերասանները, սակայն գործողություններ նույնպես կատարվում են։ Անպայման պետք է նշել, որ վարագույրը ունի այս թատրոնը, այո, այդ կառույցը, եւ իր կլոր դասավորվածության հետ մեկտեղ այն ունի առաջին հարկ, որտեղ որ ազնվականներն են նստել, եւ կարծում եմ, որ հիմա էլ են նստում անգլիական ազնվական դասը, երկրորդը ավելի հիմա արդեն դժվար արդեն անգլիան ազնվական դասը այդպեսին, բայց այո, եւ երկրորդը արդեն ունևոր քաղաքացիներն են նստել երկրորդ հարկում, իսկ այն մասերը, որտեղ տեղակայված են կողքերում, այդտեղ արդեն եկել են այն մարդիկ, ովքեր որ իրենց համար մատչելի է եղել թատրոնը, եւ հիմա էլ այն քաղաքացիները, ովքեր որ պարզապես սիրում են թատրոնը եւ սիրում են հաճախել թատրոն, եւ այնքան էլ իհարկե ունևոր չեն, նրանք այնտեղ կանգնում էին, ներկայացումը սկսվում էր ցերեկը, եւ առանց ընդմիջումների մի քանի ժամ տևում էր, մինչեւ երեկո, մինչեւ անգամ կես գիշեր։ Իհարկե մենք տեղյակ ենք Շեքսպիրի մեծածավալ ստեղծագործություններին, եւ պատկերացրեք, թե քանի ժամ այն կընթանար այդ ներկայացումները։ Ամեն դեպքում հիմա գուցե դժվար լինի, Գանե ջան, կներես արփիջան, հիմա գուցե դժվար լինի երկար հետ է
հետևել, որովհետև արդեն տեխնոլոգիաների զարգացած ժամանակաշրջան է, մարդիկ ավելի շատ արագ են մտածում, արագ ինչ-որ ինֆորմացիա ստանում, այն ժամանակ մարդիկ ինչ ունեին արել, ուստում էին, կարող էին 4 ժամ նայել։ Էդգար, համաձայն եմ քո հետ, բայց սակայն ուզում եմ անպայման նշել, որ ես ներկա եմ եղել Globe to Globe Hamlet նախագծի, որ վերջերս է ստեղծվել, Շեքսպիրի 450-ամյակի նվիրված, իմ հպարտանալու այո առիթներից մեկն է, եւ կրկին ուզում եմ այդ զգացողություններով կիսվել ձեզ հետ, եւ պետք է ասեմ, որ 2 ժամ 40 րոպե էր տևում այդ ներկայացումը, ճիշտ է, այնքան չէ, որքան որ այն ժամանակ է տևել, բայց դա իսկապես հիշարժան ներկայացում էր, կարծում եմ, որ դահլիճի բոլոր մարդկանց համար, հանդիսատեսի համար, կարծում եմ, որ իսկապես մարդիկ կհիշեն այդ ներկայացումը դեռ շատ-շատ տարիներ։ Անշուշտ կարևոր է նաև որակը, չէ՞, վերջ-վերջո եթե հետարքի չլինի, մարդիկ 4 ժամ չեն կարող մնալ։ Անշուշտ, անշուշտ պետք է նշել, որ որակը ապահոված է սկզբից մինչև վերջ, եւ ես միշտ ասում եմ, որ շատ ռեժիսորներ, շատ բեմադրիչներ տարբեր երկրներում փորձում են ինչ որ այնպիսի նորամուծություններ մտցնել թատրոն, օգտվելով իհարկե սինթետիկ եւ սինկրետիկ սկզբունքներից թատրոնի, սակայն շատ հաճախ մոռանում են հենց թատրոնի գաղափարը։ Իսկ այստեղ ոգեվում եւ մյուս ծայրահեղության մեջ։ Այո, մյուս ծայրահեղության մեջ են ընկնում, սակայն այստեղ իսկապես այս ներկայացման մեջ պահված էր դասական այդ գործը, եւ հարգանքով էին միանշանակ այդ պահպանում էին անգլիացիները դասական գործի հանդեպ եւ հեղինակի հանդեպ վերաբերմունքը, սակայն նրա մեջ, ներկայացման մեջ կար նաեւ անգլիական սև հումորը, եւ միանշանակ շատ գեղեցիկ էր, եւ իսկապես դա թատրոն էր թատրոնում, որովհետեւ օգտագործված չէ պահպանված դերակատարի հետ կապված։ Այո, այ քանի որ ես կրկին ձեզ պատմել եմ, որ Համլետը խաղում էր շատ հասարակ մի դերասան, այդպեսի լուծում էին տվել, իսկ Հորացիոն, որ մեզ ծանոթ է, որ պետք է տղամարդ լինի դերակատարը, այս անգամ տղամարդ չէր եւ արդարացված էր մինչեւ վերջ, կիներ եւ սևամորթ կիներ, եւ այդտեղ նույնպես ապացուցվում էր, որ տղամարդ կին ընկերություն եւ մաքուր ընկերություն կարող է լինել։ Ես դա ընդ էլ ասում եմ, տղամարդ կնիկ է։ Չգիտեմ, բայց այդ սկզբունքը, որ ասում եմ, թատրոն թատրոնում, տվյալ սկզբունքը գործում էր, եւ ասեմ, որ մի քանի դերակատար խաղում էին ավելի քան 20 դեր։ Այո, այո։ Մենք խոսացինք նաև այն մասին, որ Հիմնաստանում 3 դերակատարներ էին հիմնականում խաղում եւ բաշխումներ բոլոր դերերի նրանց մեջ։ Հաստատ տարբերակ։ Այս տարբերակը, այո, տարբերակը նույնպես այդպեսին էր, սակայն ոչ նույնպես է դարձել։ Այո, դասականությունը պահպանվել է, սակայն ոչ միայն դիմակներով, ինչպես որ մյուս թատրոններում հիմնականում իտալական թատրոններն է, չէ՞, դա հատուկ, այլ նաև առանց դիմակների նրանք կարողանում էին այնպես մատուցել կերպարը, որ դու հասկանում մեր, որ սա լրիվ այլ կերպար է, մյուսը այլ կերպար, սակայն հատկանշական է, որ 250 երկրներում պետք է այս նախագիծը ներկայացվեր, եւ արդեն ներկայացվել է, ինչպես նաեւ տարբեր միջավայրերում, թե պալատներում, թե տարբեր թատրոններում, ինչպես մեր հայկական օրինակ Ստանիսլավսկո թատրոնում էին ներկայացրել, եւ թե լողափերում տարբեր փայտե կարծիքով ներկայացնեն, հա, ծովածում, որպեսի հաճույք։ Դա կարծում եմ այդ կար արդարացված կլիներ, որովհետև այդ թատրոնում ամեն ինչ այնքան բարձր մակարդակի վրա էր, որ ամեն ինչ արդարացվում էր, եւ ավարտվել է արդեն ապրիլի 23-ին, որքան որ ես իրազեկված եմ, Շեքսպիրի մահվան 400-ամյակին։ Շնորհակալություն ենք հայտնում Գայանե քեզ, ինչպես միշտ հետաքրքիր նյութ էիր պատրաստել մեզ համար։ Այո, իսկ մենք հարգելիներս շարժվում ենք առաջ, վարքյաններ անց կվերադառնանք տաղավար։ Վերադարձանք տաղավար եւ բոլոր ֆորտունասեր հեռուստադիտողներին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Շարունակում ենք Շեքսպիրի հետ կապված հետաքրքիր փաստեր, եւ այսպիսով Շեքսպիրի մահից գրեթե 400 տարի անց Google որոնողական համակարգում գոյություն ունի նրան վերաբերող 157 միլիոն կայքեջ։ 157 միլիոն կայքեջ, այո։ Ահա։ Գեծ է Շեքսպիրը, անգամ մահից հետո իր մասին չի թողնում լրան։ Շ
Շեշմեցուցիչ փաստ։ Շեքսպիրի պիեսներում տեղի է ունենում 13 ինքնասպանություն եւ ինչպես հայտնի է, սնահավատների մոտ 13-ը դժբախտության տիպն է։ Այո, Շեքսպիրի բազմաթիվ ստորագրությունները պահպանվել են բնօրինակներում, հա, օրիգինալ փաստաթղթերում, սակայն ոչ մի փաստաթղթում նույն ստորագրությունը չի կրկնվում եւ նրա անունը ոչ մի տեղ, այսինքն չի երևում Շեքսպիրի անունը։ Շեքսպիրը ասում են երկու կյանք է վարել, նա Լոնդոնում 17-րդ դարում արդեն հայտնի էր որպես հայտնի դրամատուրգ, իսկ իր հայրենի Ստրատֆորդ քաղաքում նա հայտնի էր որպես գործարար բիզնեսմեն։ Այո, Աբրահամ Լինքոլնն էլ Ամերիկայի նախագահ Շեքսպիրյան պիեսների մեծ սիրահար է եղել եւ շատ անգամ այնպես է եղել, որ մեջբերումներ է արել հենց Շեքսպիրի գրվածքներից եւ նրան սպանողը Ջոն Բուֆը հայտնի Շեքսպիրյան դերասան է եղել։ Թեև կաթոլիկ լինելը արգելվում է Անգլիայում, բայց ասում են, որ նա եղել է կաթոլիկ։ Շեքսպիրի ծանոթներից Ռիչարդ Դեյվիսը նրա մահից որոշ ժամանակ անց գրել է, որ նա իրականում կաթոլիկ է եղել։ Այո, մոմերը շատ թանկ են եղել այն ժամանակներում, երբ որ ստեղծագործել է Շեքսպիրը եւ բազմաթիվ գրողներ գրել են ցերեկային ժամերին, իսկ երեկոյան ժամերին արդեն զբաղվել են այն գործով, որով որ ցանկանում է, սակայն այդ ամենը չի վերաբերվում Շեքսպիրին, քանի որ ինչպես ասացինք, նա նաեւ բիզնեսմեն է եղել, գործարաններ է ունեցել։ Այո, գուցե շատերը չգիտեք, բայց Շեքսպիրյան ժամանակաշրջանում արգելված է եղել կանանց զբաղվել թատերական արվեստով եւ շատ հենց կանանց մասին դերակատարումներ, բաժիններ գրվել են տղաների համար եւ հենց տղամարդիկ են մարմնավորել կանանց դերը։ Որոշ պիեսներում, ինչպես Համլետում եւ Անտոնիոս եւ Կլեոպատրայում կան վառ օրինակներ։ Շատ ավելի ուշ Անգլիայի բեմերից մեկում հայտնվեց արդեն առաջին դերասանուհին։ Այո, հաջորդ հետաքրքիր փաստը հետեւյալն է, որ Շեքսպիրյան պիեսներից միայն երկուսն են, որ ամբողջությամբ չափածո են գրված՝ Ռիչարդ II-ն եւ Ջոն Արկան, իսկ նրա մնացյալ պիեսները, այսինքն մնացյալ 35 պիեսները կիսով չափարցակ են։ Շեքսպիրն ավելի շատ պիեսներ է գրել, քան պահպանվել, եւ օրինակ հայտնի է, որ ունեցել է Կարդինիո անվանումով մի պիես, որը հետագայում կորել է։ Շեքսպիրի ամենակարճ պիեսը Սխալների կատակերգությունն է, իսկ իր ամենաերկար ստեղծագործությունը Համլետն է, որը կազմում է նրա 1/3 չափը։ 4 ժամ է պահանջվում Համլետը բեմադրելու համար։ Թեև նաև մարդիկ կան, որ Համլետը մոնո տարբեր։ Այո, իհարկե։ Դե սա ավելի շատ վերաբերվում է այն ժամանակներին, քանի որ հիմա ես ունեմ մեր տանը Համլետի մոնո տարբերակը, որը առաջարկվել էր իսկ հալ, բայց այդպես էլ չստացվեց եւ գործը դադարեցվեց։ Ցավոք, հաստատ ստացվի, բայց։ Այո, հաստատ ստացվի։ Շեքսպիրի Համլետ եւ ոչնչից մեծ աղմուկ պիեսները թարգմանվել են Կլինգոն լեզվով, Կլինգոն լեզվի ինստիտուտը պլանավորում է ավելի շատ գործեր թարգմանել։ Իսկ ահա Ուրան մոլորակի բոլոր արբանյակներն անվանվել են Շեքսպիրի կերպարների անունով։ Տափանակարի նկարում Շեքսպիրը եղել է ձերքին ծորնի տոպրակ, իսկ 1747 թվականին այն Ստրատֆորդցիները փոխարինել են Գրիչով, քանի որ նա վերջիվերջո դրամատուրգ էր եւ ոչ թե բերքահավաք կամ սերմնացան։ Այո։ Ահա այսպեսի հետաքրքիր փաստեր Շեքսպիրի մասին, իսկ դուք մնացեք մեզ հետ, տեսնենք ինչ առաջարկում է ռեժիսորը։ Վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, եւ ասում ենք շնորհակալություն ձեր ընտրության համար։ Չենք մոռանում յուրաքանչյուր աշխատանքային օր առավոտյան 9:30-ից միանում ենք Ֆորտունա մարզայինին եւ բաց սենյակից ձեր սիրելի դեմքերը ձեզ միշտ ասում են բարի լույս եւ բարի առավոտ եւ փորձում են մատուցել հետաքրքիրը։ Եվ ասում են չեն զղջա հենց այս բաժնի համար, որովհետեւ բացարձակապես հետաքրքիր փաստեր են ներկայացնում թատրոնին։ Հաստատ չեն զղջա, մենք որ ընտրում էինք այս տեքստերը, բավականին ծիծաղել ենք, հուսանք ձեզ նույնպես ժուպիտներ կառաջացնի, ինչեւիցե բայց ժամանակ այս ամենի չէ շատ լուրջ է եղել, այնպես որ պետք է ինչ-որ չափով նաև լուրջ վերաբերվենք, եւ այսպիսով հետաքրքիր փաստեր ենք ձեզ ներկայացնելու Անտիկ թատրոնի պատմությունից, եւ այսպիսով առաջինը. Հունական թատրոնում եղել է հատուկ աշխատակից, ով որ փորձել է մոլի հանդիսատեսին հանգստացնի մահակի հարվածներով, եւ եղել է հատուկ մեկ շարք մեկ ձերքանի զինվորների համար, եւ նրանց առջև նստել են ճաղած ստրուկները եւ նրանց գլխին հարվածելով զինվորները այդպես ծափահարության էֆեկտ են ստացել եւ վերջում ծափահարել են դերասանները։ Այո, այն զինվորը, որ չի կարողացել մի ձեռքան ի եղել ծափահարել ստուգի գլխին։
Բայց հիմա մահակ չունենք, բայց նաև աշխատակիցներ ունենք, որ պակաս ամուր չեն եւ կարող են իրենց սաստող հայացքով լրացնել հանգստացնել այդ անկարգանիստատեսին։ Երկար ժամանակ հին Հռոմում կատակերգություններում արգելված էր ծաղրել հռոմեացիներին, եւ ինչ էին անում, նրանք իրենց պիեսները գրում էին հույների մասին, եւ դրանք ծաղրում էին հույներին, հիմա շատ հայտնի է աբարանցիներ, չէ՞, արդեն կարգալի աբարանցիների մասին, բայց միջավայրից հույները դրանից չէին վիրավորվում, հույները ծաղում էին իրենց սխալների վրա եւ հռոմեացիներին ծաղում էին հույների վրա, այսպես համատեղ կարող ոչ մեկ չեր նեղանում։ Երրորդ հետաքրքիր փաստը հետևյալն է. Հույն մեծ դրամատուրգ Էսքիլեսը մեռավ եւ երկնքից նրա գլխին կրիա անկավ եւ ասվում է, որ արծիվը ճանկել էր այդ կրիային եւ Էսքիլեսի ճաղատ գլուխը նա կարծել է, որ ջայրը եւ այդպես կրիային գցել է եւ Էսքիլես մահացել է։ Ծանր դեպքեր Աթինացիների եւ Սամոսացիների ճակատամարտի ժամանակ մեծ դրամատուրգ Սոֆոկլեսին վստահված էր մի զորաջոգատ, որը կռվում էր Ելինական փիլիսոփա Մելիսայդը, դրամատուրգը հաղթում է փիլիսոփային զորաջոգատով։ Ահա, հին հունական դրամատուրգ Ֆրինիքսը մի անգամ թատրոնում ներկայացրեց իր Միլետոսի գրավումը պիեսը, որտեղ պատմում էր Պարսիկների կողմից հունական քաղաքի ավերման մասին։ Այնպիսի ազդեցիկ գործ է եղել եւ այնպիսի ազդեցիկ բեմականացում, որ հանդիսատեսը հուզվել է եւ ամբողջ դահլիճը ասվում է, որ արտասվել է, այդ իսկ պատճառով իշխանությունները արգելել են այդ գրողին գրել պիեսներ և բեմադրել։ Ահա թե ինչ։ Այո։ Հունական թատրոնում խաղում էին հիմնականում 3 դերասաններ եւ խաղում էին մի քանի դեր, քանի դեր կար, բաժանվում էր այդ 3-ի մեջ եւ նրանք բոլորը խաղում էին, երբեմն պատահում էր, որ կատակի համար հայտնի էր նաեւ 4 դերակատարը՝ Պարա Խորեգ Գեման, բառացի նշանակում է հոգս խորեգի համար, խորեգ կոչվում էին ներկայացման հովանավորին, որ հոգում էր ներկայացման ծախսերը, սովորաբար այն լինում էր հարուստ մի քաղաքացի, որ հոգում էր դերասանների ծախսերը։ Անտիկ շրջանում ողբերգություն դիտելը եղել է բոլոր աթենացիների համար, բացի ստրուկներից, եւ այսինքն երբ որ լինում էր ողբերգություն, ներկայացում հավաքվում էին միայն բարձր խավի ներկայացուցիչները եւ ստրուկներին ոչ մի կերպ թույլ չէին տալիս դիտել ողբերգություններ։ Ինձ թվում է, բայց դրանով լավություն էին անում ստրուկներին։ Նրանք էլ կդիտեին կատակերգությունը ու ուրախ կապրեին, իսկ բարձր խավը կարտասվեր։ Ահա շուտ։ Կատակերգությունը նույնպես դիտում էր ոչ քաղաքը, բայց օրինավոր կանանց արգելվում էր դիտել կատակերգությունը։ Սովորաբար կատակերգություններին ներկային լինում միայն թեթևաբար կանայք։ Հունական շրջանում, ինչպես քիչ առաջ ասացի, շրջակին դերասաններ չկային, հա, սկզբնական շրջանում, հետո նոր հետագայում նոր առաջ են գալիս քին դերասանները, սակայն սկզբնական շրջանում այդ քին դերասանները կրկին թեթևա բարոկանայք էին լինում, որոնք մնջախաղում էին զբաղված, նրանց էին վստահում նաև կենցաղային գրահիկ դերեր։ Այդ դրանից հետո նոր հասկացան, որ դերասանական արվեստը շատ լուրջ process է եւ նորմալ մարդիկ նույնպես կարող են զբաղվել դրանով։ Հույն դրամատուրգները, որոնց ողբերգությունները բեմադրվում էին, սովորաբար մրցում էին իրար հետ, հիմա լինում փառատոններ, չէ՞, առաջին երբ որ մրցանակային տեղեր, այն ժամանակ նաև հաղթում էր խորեգան, այսինքն տվյալ ներկայացման հովանավորը, տվյալ դրամատուրգի հովանավորը, եւ այդ խորեգան իրավունք ուներ կանգնեցնելու արցան, որի վրա գրվում էր իր եւ իր դրամատուրգի անունները։ Հա։ Եվ ողբերգական ներկայացումներից առաջ բեմում խոչկորներ էին մորթում եւ այդ արյունը ցայտում էին հանդիսատեսի վրա, որպեսզի այդ էֆեկտը, հա, մահվան էֆեկտը նրանք ավելի լավ զգային։ Շատ բնական է եղել։ Հունական 3D ներկայացում է եղել, էլի։ Հունական թատրոն դերասանները դիմակներ էին կրում, որը իրավունք ունեին փոխել միայն մեկ անգամ։ Օրինակ Էդիպ արքա ներկայացման ժամանակ, երբ որ Էդիպը կուրանում է, այդ դիմակը փոխում էին արդեն օկուս կույր դիմակով։ Այո։ Ալեքսանդր Մակեդոնացու հորը Ֆիլիպ թագավորին սպանել են թատրոնում։ Այո։ Եվ դերևս մեր ֆակուսիոնից առաջ 3-րդ դարում կատակերգակ Ֆիլիմոնը կլակերկները սուլողներ էր վարձում, որ որպեսի խանգարի իր մրցակից հեղինակի դեմ, այո, իր մրցակից հեղինակի դրամատուրգի ներկայացման ժամանակ այդ սուլողները սուլում են, ինչ վատ ներկայացում է եւ այդպես նկարվում ավելի լավ Երևան նրա ֆոնի վրա։ Այո, եւ այսպես ինձ թվում է այդ էֆեկտը, այսպես ասած, եկել հասել է մեր ժամանակներին։ Այո, ցանկս արդի կարող են նաեւ արդեն դրասաների հարցում լինել, որ մարդիկ ասեն փնովի կամ մի ծատուր կամ այ ես կտորում մի հատ կասես բրավո եւ բոլորը թող սենց հիացած նայեն։ Եվ այսպիսով հարգելիներս, հաջորդը քաղաքական գործիչ Կլեոանոսի մասին սուր կատակների համար նրա ծառանները կատակերգակ Արիստոֆանին ծեցել են հենց թատրոնում։
Հռոմեական թատրոնում վարագույրը սկսեցին օգտագործել, որ ոչ բարձրանում էր, ոչ կողքից էր գալիս, այլ պարզապես իջնում էր հատակին արված ճեղքի մեջ հատուկ։ Այո։ Հռոմեական մնջախաղերում մասնակցում էին պարուհիները թափանցիկ հագուստներով, որոնք ներկայացման ընթացքում ամբողջովին մերկանում էին։ Այդպիսի մի հայազգի պարուհու Ֆեոդորայի հետ ամուսնացավ բյուզանդական հզոր կայսր Հուստինիանոսը։ Հռոմում շատ տարածված էր երկար տրագիկոմիկական ներկայացումները, որ գրում էր նշանավոր հեղինակ Ֆիլիստիոնը։ Ամենահանրահայտը Լավրեոլա ավազակի մասին պատմող սյուժեն էր, որի վերջում ավազակին մահապատճում էին խաչի վրա։ Հարմար պահին դերասանին աննկատ փոխում էին մահվան դատապարտված հանցագործով և նրան նրա փոխարեն տանում էին խաչի վրա և հանդիսատեսի աչքի առաջ էր ամենակարևորը այդ ամենի չկատարվում։ Այո։ Այսպիսի հետարքիր փաստեր թատրոնի մասին, իսկ դուք մնացեք մեզ հետ, տեսնենք ինչ առաջարկում մեր ռեժիսորը։ Վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, եւ այս բաժնում ձեզ ենք ներկայացնելու աշխարհի լավագույն 10 թատրոնները եւ առաջինը իհարկե պետք է սկսենք La Scala-ով։ La Scala-ն կառուցվել է Santa Maria a La Scala եկեղեցու տեղում, այն աշխարհի ամենահայտնի օպերային շենքն է, սամի վայրը, որտեղ այցելում են Միլան ժամանած բոլոր զբոսաշրջիկները։ Այս թատրոնում ներկայացվել են աշխարհում երբևէ հնչած լավագույն օպերաները։ Միլանի հովանավոր Սուրբ Ամբրոսի տոնը դեկտեմբերի 7-ը համարվում է թատերաշրջանի սկիզբ։ Մի կարևոր նկատառում ևս, բոլոր գործողություններն այստեղ ավարտվում են մինչև կեսգիշեր։ Թատրո կոլոնին Բուենոս Այրես, Բուենոս Այրեսի կոլոն թատրոն, այս թատրոնը տեղակայված է Արգենտինայի մայրաքաղաք Բուենոս Այրեսում, օպերային արվեստի համար այն համարվում է շատ կարևոր կառույց ամբողջ Լատինական Ամերիկայում, այն հայտնի է ակուստիկայի լավագույն որակով, զբաղեցնում է 8200 մետր քառակուսի մետր տարած և տեղավորվում է 2487 հանդիսատես, պատկերացնում եք։ Այո, շատ մեծ, ահռելի չափերի է հասնում արդեն այդ տարածքը։ Երրորդ հորիզոնականում հարգելիներս Բարսելոնայի Լիցեյ թատրոնն է, որին շատ հաճախ անվանում են ուղակի Լիցեյ, այն գտնվում է շատ հայտնի Պողոտայում, Լա Ռամբա, այն համարվում է Բարսելոնայի ամենահին և ավանդական թատրոն և աշխարհում լավագույններից է երրորդ հորիզոնականում։ Աշխարհի լավագույն օպերային երգիչներն են այստեղ բեմել և աշխարհի լավագույն օպերաները հնչել են այս բեմում, գլուխգործոցներ են եղել հենց այս բարյում, սամի վայրը, որտեղ հանդիպում են Կատալոնիայի արիստոկրատիան և բուրժուազիան։ Ահա այսպիսի թատրոնը Լիցայը։ Հաջորդ թատրոնը Covent թատրոնն է, Covent Garden թատրոնն է, թատրոնի անվանումը չի թարգմանում բոլոր լեզուներով, բայց հաճախ նաև անվանում են Royal Opera House։ Թատրոնը տեղակայված է Լոնդոնում, այս թատրոնը մասնագիտացած է երաժշտական ուղղությամբ, հայտնի է եւ ազգային եւ միջազգային երաժշտական ներկայացումներով։ 5-րդ հորիզոնականում Վենետիկի Փյունիկ թատրոնը ընդգնվում է հիասքանչ գեղեցիկ Վենետիկում, Եվրոպայի ամենաճանաչված թատրոններից մեկն է, հայտնի է իր օպերային ներկայացումներով։ Թատրոնը վերակառուցվել է լրիվ այրվելուց հետո եւ ստացել է իր անվանումը Փյունիկ, որը նշանակում է մոխիրներից վերհառնող։ 6-րդ հորիզոնական Թատրո Ռեալ դե Մադրիդ, Մադրիդի թատրոն, այո, ոչ միայն կարող է ֆուտբոլային ակում լինել Ռեալ Մադրիդ, այլ նաև որոշակի կապ կարող ունենալ եւ երկուսն էլ թատրոնի հետ, այո, այն տեղակայված է հենց Մադրիդի սրտում, թագավորական պալատի դիմաց, եւ թագավորական ընտանիքի անդամները հաճախ վայելում են ներկայացումներ հենց այնտեղ, սա քաղաքի ամենակարևոր հուշարձաններից է եւ Իսպանիայի լավագույն թատրոններից մեկը։ 7-րդ հորիզոնականը զբաղեցնում է Նյու Յորքի Մետրոպոլիտեն օպերայի թատրոնը, այն կառուցվել է 1883 թվականին և գտնվում է Լինկոլնի կենտրոնում։ Համարվում է արվեստի երաժշտության խտացում համեմված տեխնոլոգիաներով, ունի գերազանց ակուստիկա և ակուստիկայի առումով կարողանում է համեմատվել միայն La Scala-ի հետ։ Հաջորդը Վիեննայի օպերայի պետական թատրոնն է, Wiener Staatsoper, անունով տեղակայված է Hofburg Wedder համալիրում, 1918 թվականից այն անվանում է Burgwedder, Վիեննայի օպերայի պետական թատրոնը մի քանի տարի ղեկավարել է հանրահայտ Շրեյվագերի կողմից, բայց ինչպես ասում ենք, հիմնականում բոլոր օպերային և երաժշտական ուղղություններն են, դրամատիկական թատրոնը կարծես մի քիչ հետ է մղվել։ 1776 թվականին կայսրուհի Եկատերինա II-ը արքայազն Պետրոսին իրավունք շնորեց Մոսկվայում զբաղվել դրամատուրգիայով և թատրոնի հետ կապված բոլոր հարցերով, և սկսվեց ցուցադրվել ազգային բովանդակության դրամաներ, այնպիսիք, ինչպիսիք են արքայազն Իգորը և Եվգենի Անեգինը, և այս ամեն ինչը կատարվում էր Մոսկվայի մեծ թատրոնում։ Եվ լավագույն տասնյակը
Եզրափակում է Սիդնեյի օպերային թատրոնը, հայտնի է որպես ամբողջ աշխարհում լավագույն գեղագիտությամբ եւ ամենաժամանակակից կառույց։ Որակվում է որպես աշխարհի ժառանգության վայր, այս թատրոնի նկարները հայտնվում են աշխարհի հազարավոր պաստառների վրա եւ կայքերում։ Այն բացվել է 1973 թվականին Էլիզաբետ Թագուհու կողմից առաջին օպերան, որը ներկայացվել է այստեղ 1973 թվականի սեպտեմբերին է եղել Պրոկոֆիևի Պատրիարզմ եւ Խաղաղությունը։ Այո։ Այսքանն էլ այս բաժնի համար էինք նախատեսել հարգելի հեռուստադիտողները։ Շնորհակալություն ենք հայտնում եւս մեկ անգամ Ֆորտունա Մարզայինը ընտրելու համար եւ ցանկանում ենք, որ Ամարը իր բոլոր լիազորություններով տիրի ձեզ վրա իր ջերմությամբ, ջերմասնի նաեւ ձեր հոգիները։ Միշտ ճպտացեք եւ երջանիկ եղեք։ Երբեք չմոռանաք թատրոնի մասին, թող որ թատերական գունազարդությունը, գունագեղությունը նաեւ գա ձեր կյանք, բայց ինչպես ասում են, չխան կյանքում լինենք բնական, բայց անպայման թատրոն մեր մեջ կրենք եւ ունենանք։ Եղեք երջանիկ, իմացեք բարի։